ազգային ժողովի մեծարգո նախագահություն, արգարժան գործընկերներ, պարոն Մելքումյան, կարևոր համարեցի արձագանքել ձեր ելույթին, որովհետև դուք շատ կարևոր մի բանից էիք խոսում, ազգային ժողովի օրենսդիր մարմնի դիմադրողականությունից, մի բան, որ ես ընկալում եմ որպես առողջ քննադատություն ընդդիմության կողմից, ալտերնատիվ մտածողություն ընդդիմության կողմից, մի բան, որի կարիքը իշխանությունը ունի օդի և ջրի պես, բայց այդ կոչը չի կարող լինել միակողմանի, չէ, որովհետև օրինակ այնպես ստացվեց, որ դուք ինձ ընտրեցիք կրթության հանձնաժողովի նախագահ, ես մեկ տարի շարունակ սպասում էի և դեռ սպասում եմ, որ օրինակ իմ ընդդիմադիր գործընկերներից գետ մեկը ինձ գա ու ասի, երբ է կրթության ռազմավարությունը բերվելու խորհրդարան։ Նախարար եղած ժամանակ 18 թվականին գրվեց հայտնի գիտական շրջանակների հետ միասին Սփյուռքի հետ քաղաքականության պատմության մեջ առաջին հայեցակարգը։ Ես 2 տարի շարունակ սպասում եմ, որ ընդդիմության գետ 1 պատգամավոր գա ասի, որ կարդացել է այդ փաստաթուղթը, ասի վատն է, նորը գրենք, ասի ինչ որ իմաստով լավն է, իմաստը վատն է, արի միասին աշխատենք, նորը գրենք։ Ես կոչ կանեմ նաև ընդդիմադիր շատ բարեկամներ ունեմ, Հարություն Բաբայանը, Վարդևան Գրիգորյանը, Արթուր Գրիգորյանը, ես կարիք ունեմ նաև ձեր ելույթների այս ամբյոնից, եթե ճաշակով լինի շատերի, ոմանց ելույթների փոխարեն շատ կուզեի ձեզ լսել, ձեր մեջ շատ կան մարդիկ, որոնց առողջ քննադատության հրապարակային կարիքը ես ինքս ունեմ և սպասում եմ, բայց այս ամբողջը երկկողմանի պրոցես է և այդ կոչը կարծում եմ, որ դուք հնչեցնում եք ուղղելով իշխանությանը, ես էլ ուղղում եմ ընդդիմադիր իմ գործընկերներին, եկեք, ներողություն եմ խնդրում, եկեք միասին այդ բովանդակությունը ապահովենք, որովհետև կներեք, երբ ընդդիմադիր գործիչը ազգային ժողովի նախագահի հետ կիսա գողական տոնով խոսում է, դա չի խոսում ազգային ժողովի նախագահի մասին, դա խոսում է այդ ընդդիմադիր գործչի մասին։ Շնորհակալություն։